Սյունիքի համար խաղաղության խաչմերուկը փաստացի դա երկար սպասված իրադարձություն է, որովհետև մենք երկար տարիներ լսել ենք Սյունիքի կարևորության մասին, բայց փաստացի հասարակությունը, ժողովուրդը զրկված է եղել դա տեսնելու հնարավորությունից, ավելի շատ նման էր արգելված պտուղի, որը հիմա հասանելի կդառնա եւ ինքը թթվածնի պես անհրաժեշտություն է մարզի տնտեսական զարգացման համար։ Այո, Սյունիքը գտնվել է էպիկենտրոնում, բայց այսօր այս հնարավորության պայմաններում մենք կարող ենք փաստել, որ Սյունիքի ողջ տնտեսական պատկերը կփոխվի եւ բնականաբար դրա մեջ ուղիղ մասնակցություն պիտի ունենան տեղի բնակչությունը եւ ի վերջո Սյունիքը հնարավորություն կունենա իր մաշկի վրա դրական իմաստով զգալ այդ բոլոր փոփոխությունները, որտեղ երկար տարիներ խոսում էին, որ ռազմավարական, շատ կարևոր խաչմերուկն է, բայց երբեք դրա դրական ազդեցությունը չէինք տեսել եւ այսօր Սյունիքի բնակչությունը հնարավորություն ունի վայելելու հենց այդ կարևոր կետը լինելու հանգամանքը։ Ընդհանրապես հյուսիս-հարավ ճանապարհը նորություն է բոլոր իմաստներով, նույնիսկ մասշտաբները, երբ որ տեսնում ենք, դա նորություն է եւ պատկերացում անգամ չունեինք, որ հնարավոր էր Սյունիքի այս լեռների մեջ արանքում ունենալ այդպիսի ենթակառուցվածքներ։ Մի քանի կետով ինքը աննախադեպ եւ կարեւոր է։ Նախ միջազգային ստանդարտի ճանապարհ, ինչը հնարավորություն է տալիս 2 ժամ կրճատել Մեղրիից մինչև Երևան ճանապարհատվածը։ 2 ժամը հսկայական ժամանակահատված է եւ որը չի կարող իր դրական ազդեցությունը չունենալ։ Մյուս կողմից այսօրվա գոյություն ունեցող ճանապարհը շատ ոլորապտույտ է եւ հաճախ կախված եղանակային պայմաններից ուղղակի արգելափակվում է եւ նաեւ իր մեջ պարունակում են հսկայական ռիսկեր անվտանգության տեսանկյունից, որովհետեւ շատ հաճախ մենք ունենում ենք վթարներ պայմանավորված ոչ ստանդարտ ճանապարհներով եւ դա ուղղակի վերանում է օրակարգից եւ ընդհանրապես Սյունիքը, մասնավորապես Մեղրի կյանքը էապես փոխվում է, կապը մարզի Երևանի միջև ակտիվանում է, ժամանակը կրճատվում է, դառնում է անվտանգ եւ սա ամենակարևորն է։ Մյուս կողմից հյուսիս-հարավը փաստացի հիմնականում բաղկացած է լինելու թունելներից եւ կամուրջներից։ Այս պահի դրությամբ ակտիվ շինարարության փուլում է Հագարակ-Քաջարան 32 կիլոմետրանոց հատվածը եւ շուտով կմեկնարկի արդեն Քաջարանի թունելը, որը կշրջանցի Հայաստանի ամենաբարձր ճանապարհային լեռնանցքը, որից հետո արդեն պետք է մեկնարկվեն Քաջարան-Սիսիան հատվածը։ Ես կխուսափեմ բնականաբար ժամկետներ ասել, որովհետեւ դա շատ խոշոր ծրագիր է, բայց ես գիտեմ, որ յուրաքանչյուր հատված ավարտելուն պես ինքը կշահագործվի։ Այսինքն կարիք չի լինելու սպասել ամբողջական ավարտին, ամեն կտոր ավարտելուց ինքը շահագործման կհանձնվի եւ սա էականորեն փոխում է ամբողջ պատկերը։ Իրականում Հայաստանի եւ Իրանի Իսլամական Հանրապետության միջև այս տնտեսական օրեցօր զարգացող իրականությունը ել ավելի է բարդացնում իրավիճակը, որտեղ ճանապարհները չեն կարողանում սպասարկել, ինչը այսպես կոչված դանդաղեցնում է այն բուն զարգացումը, որը որ կա երկու պետությունների միջև եւ հյուսիս-հարավը, ինչպես նաեւ Մաքսատան Ագարակի արդիականացման ծրագիրը մեծ հնարավորություն է տալիս արդեն ամբողջ թափով Հայաստանի եւ Իրանի Իսլամական Հանրապետության միջև տնտեսական զարգացմանը։ Այսօր լրջագույն խնդիրներ ունենք լոգիստիկ տեսանկյունից, բայց այդ բոլոր ներդրումները, որոնք որ առկա են, դրա ավարտից հետո մենք արդեն նոր թափ կարող ենք տալ երկու երկրների միջև զարգացմանը։ Մյուս կողմից մենք բեռնատարների հետ կապված շատ մեծ խնդիրներ ենք ունենում ոլորանների վրա եւ նաեւ մաշվածությունը, մեքենաների փչանալը եւ ամենակարևորը այս լեռնանցքներում այդ հսկայական մեծ թվով բեռնատարերը բնականաբար նաեւ բնապահպանական լուրջ խնդիր են առաջացնում արտանետումների տեսանկյունից եւ այս խնդիրը բոլոր տեսանկյուններից աննախադեպ ու շատ կարևոր է։ Հիմնականում ուղիղ ծրագծի մեջ են լինելու Մեղրի համայնքը, Քաջարան համայնքը եւ Սիսիան համայնքը Սյունիքի մարզում միևնույն ժամանակ կա մեծ արդեն պահանջարկ նշված ճանապարհահատվածի մոտակա տարածքներում, ընդհանրապես Սյունիքի մարզում հողերի ձեռքբերման նկատմամբ, որովհետեւ տարբեր ներդրողներ արդեն
պլանավորում են մեծ լոգիստիկ կենտրոնների կառուցման, այս փուլում պահանջարկը շատ մեծ է, բայց վերջնական լուծումներ դեռ չունենք, որովհետև պետք է այդ ամեն ինչը ճիշտ կազմակերպի, որպեսզի հետո մենք կարողանանք արդյունավետ կառավարել իրավիճակը։ Փաստացի հյուսիս-հարավ ճանապարհի տրամաբանական շարունակություն է կամ մեկնարկը դա ագարակի մաքսակետն է։ Այսօր մաքսակետի հնարավորությունները թույլ չեն տալիս սպասարկել այն տնտեսական ներուժը, որը առկա է։ Մենք կարող ենք հաճախակի ականատես լինել կիլոմետրեր ձգվող հերթերի, որոնք որ լուրջ խնդիրներ են առաջացնում թե ստուգման գործընթացը եւ թե ընդհանրապես հնարավորությունը թողունակությունը մեր մաքսակետի բնականաբար որևէ կերպ արդեն չի սպասարկում այսօրվա պահանջները եւ փաստացի 1-1.5 տարվա մեջ ամբողջությամբ կավարտվի արդեն մաքսակետը եւ մենք կարող ենք հստակ նոր որակով միջազգային ստանդարտներով ունենալ նոր մաքսակետ, ինչը հնարավորություն կտա թե ժամանակի իմաստով ստուգումները համապատասխան իրականացնել եւ թե թողունակության, որը որ շատ կարեւոր է, ես ինքս մի քանի անգամ այցելություն եմ արել եւ այն ինչ որ պիտի լինի արդեն ագարակում ամբողջությամբ նոր որակ է, նոր մասշտաբներ եւ նոր հնարավորություններ։ Նույն տարածքում ուղղակի շատ ավելի մեծացված ընդլայնված տարածքում արդեն ոչ թե 1-2, այլ 10 եւ ավել հոսքագծեր են լինում եւ ամբողջ ենթակառուցվածքները արդիականացված են լինում եւ կարողանալու են սպասարկել։ Իրականում շատ հետաքրքիր է փաստը, թե ինչպես է մարզի բնակչությունը պատրաստվում կամ նախապատրաստվում զարգացմանը, որ անկեղծ ասեմ, շատ բարդ է դա պատկերացնել, նույնը եղավ հյուսիս-հարավի ժամանակ, մինչև մարդիկ չտեսան ֆիզիկապես, թե ինչի մասին է խոսքը, չեն կարողանում նույնիսկ պատկերացնել։ Trip-ը փաստացի հենց խաղաղության խաչմերուկի կենտրոնական ծրագիրն է եւ մարդիկ գիտեն, որ շատ մեծ դրական բան պիտի տեղի ունենա, բայց դեռ լավ չեն պատկերացնում այդ լավ բանի մասշտաբները, հետևաբար իրենց պատկերացումները կլինեն արդեն այն ժամանակ, երբ որ հողի վրա տեսանելի կլինի այն ինչի մասին, որ մենք խոսում ենք։ Էապես նպաստելու է հանքարդյունաբերության ոլորտի զարգացման վրա, որտեղ եթե մենք պատկերացնենք, թե այսօր թե ձեռքբերումները, որոնք որ մատակարարումներ են անհրաժեշտ կոմբինատների համար հանքարդյունաբերության եւ թե խտանյութերի տեղափոխումը, թե ինչպիսի հսկայական ռեսուրսներ ու ժամանակ են պահանջում եւ այդ ամեն ինչը որ պիտի խնայվի, ապա հանքարդյունաբերության համար ինքը ուղղակի գերշահավետ իրականություն է եւ ժամանակի առումով եւ հսկայական ֆինանսական միջոցների առումով ուղղակի հանքարդյունաբերությունը նոր զարգացման փուլ կթևակողի եւ բնականաբար իրենք ամենաշատն են շահագրգռված այս ծրագրերի իրականացմանը, որտեղ այդ ծանր բեռնված բեռնատարները իրականում շատ մեծ դժվարությամբ են հաղթահարում այս լեռնանցքները, այս ոլորապտույտ ճանապարհները եւ բավականին շատ ժամանակ եւ ծախս է պահանջում ուղղակի խտանյութի տեղափոխման համար, ինչը ուղղակի այդ խնդիրը դուրս կմնա օրակարգից։ Ժամանակակից աշխարհում բնականաբար հանքարդյունաբերության վերաբերվող հատկապես միներալների եւ մետաղների հետ կապված մեծ հետաքրքրություն կա, բնականաբար Սևարանցի երկաթի հանքը զերծ չի, հետաքրքրվողներ շատ են, բայց միևնույն ժամանակ Հայաստանի Հանրապետության կառավարությունը այս հնարավորությունների զարգացումը տեսնելով բնականաբար չի շտապի եւ նշված եւ եւս մի շարք այլ ընդերքի պաշարներ դա արդեն ռազմավարական մոտեցում պետք է ցույց տալ եւ այս դեպքում մենք դեռ չենք շտապում հնարավոր է առաջիկայում ընդհանրապես այդ թեմային չանդրադառնանք, որովհետեւ դեռ առաջիկա 10-20 տարիների համար շատ մեծ պոտենցիալ է սպասվում, բայց այն փաստը, որ մեծ հետաքրքրություն կա աշխարհում ընդհանրապես ընդերքի հետ կապված, դա փաստ է անհերքելի, դա մեր հարստությունն է, մեր պետության հարստությունն է եւ վստահ եմ, որ ճիշտ ժամանակին կառավարությունը կիրականացնի ճիշտ քայլեր։
Նաև Իրանի Իսլամական Հանրապետության հետ կա երկրորդ խոշոր ծրագիրը, դա էլեկտրոէներգիայի արտահանումն է։ Շուտով կավարտվեն արդեն բուն ենթակառուցվածքային ծրագրերը, մենք ընթացքում ունեցանք խնդիրներ, որոնք որ վերացված են, եւ Հայաստանը արդեն կարող է շատ մեծ մասշտաբով էլեկտրոէներգիա արտահանել դեպի Իրանի Իսլամական Հանրապետություն, բազմաթիվ հանդիպումներ եւ համատեղ այցելություններ ենք ունեցել։ Սա եւս շատ կարեւոր ռազմավարական նշանակության ծրագիր է Հայաստանի համար եւ երկու երկրների համագործակցության համատեքստում։ Ընդհանրապես Սյունիքի մարզում վերջին տարիները մարդիկ համեմատում են խորհրդային տարիների լավագույն, զարգացման տարիների հետ։ Եվ վերջին 8 տարիների ընթացքում Սյունիքի մարզում ավելի քան 450 միլիոն դոլարի ներդրումներ են արվել։ Այս պահին 40-ից ավելի դպրոցներ, տասնյակ մանկապարտեզներ, ճանապարհներ, փողոցներ, տարբեր ջրային ռեսուրսների կառավարման իմաստով ենթակառուցվածքներ են միաժամանակյա իրականացվում Սյունիքի մարզում, եւ այս զարգացման տեմպը, որը որ կա, ինքը աննախադեպ է բոլոր իմաստներով։ Շատ հաճախ մենք ուղղակի ծրագրերը չենք կարողանում իրականացնել ներուժի բացակայության պատճառով։ Բոլոր անկյուններում հսկայական ներդրումներ են արվում, հիմնական առողջի բաժինը բնականաբար ենթակառուցվածքների, մասնավորապես ճանապարհների հիմնանորոգմանն է ուղղված, ինչը բնականաբար մեծ հետաքրքրություն է առաջացնում տարբեր ներդրողների եւ նոր մեծ ծրագրերի իրականացման համար։ Այս պահին տարբեր հայտեր կան խոշոր լոգիստիկ կենտրոնների կառուցման, ընդ որում դրանք թե Իրանի Իսլամական Հանրապետության եւ թե որոշ եվրոպական գործընկերների կողմից արդեն կան պահանջարկներ, հարյուրավոր հեկտարներով տարածքներ են մարդիկ առաջարկում ձեռք բերել եւ այդտեղ կառուցել թե նավթի վերամշակման եւ թե հանքարդյունաբերության հետ առնչվող վերամշակման արտադրություններ, որոնք դեռ նախնական փուլում են, քննարկման փուլում են եւ կառավարության համապատասխան գերատեսչությունների հետ արդեն մանրամասն կամփոփվի եւ որոշումներ կայացվեն։ Այն որ հետաքրքրությունը ներդրումային ամենաբարձր կետի վրա են ամենաշատը դա տեսնում եմ Մեղրեցին։ Ես կարծում եմ, որ չկա մեկ Մեղրեցի ընտանիք, ում ինչ որ ծանոթների միջոցով արդեն հայտնած չլինեն, որ կան մարդիկ, ովքեր ուզում են ձեռք բերել իրենց հողը։ Իրականում շատ հետաքրքիր զարգացում է Մեղրի համայնքում, որը էական ազդեցություն է ունեցել անշարժ գույքի եւ հողերի ձեռքբերման գների վրա։ Սա արդեն մեծ ինդիկատոր է, թե ինչպիսի զարգացում է սպասվում Մեղրի եւ Թանուր Սյունիքի մարզում։